Eso no je cenzura, iz dusa, dusa. Ta su pilsa, pilsa, čapi pulsa, to je pehova. Eso no je cenzura, iz dusa, dusa. Ta su pilsa, pilsa, čapi pulsa, to je pehova. Eso no je cenzura, iz dusa, dusa. Ta su pilsa, pilsa, čapi pulsa, to je pehova. Eso no je cenzura, iz dusa, dusa. Ta su pilsa, pilsa, čapi pulsa, to je pehova. Բարև ձեզ, սիրելի հանդիսատեսներ, եթերում նորից գտիք շոուն է, և ինչպես ասում էր Ղևոնդ պապին, պապին տանջ բիտուն սարքի, թորներն ասեն գնում ենք տատիի տուն։ Ինչպես ասել է ոմն գիտնական, չտեսին տղա ծնվեց, այնքան պուպուլի հետ խաղացին միջև պոկեցին։ Հայտարարություն։ Ենով որ իր երեխուն ուղարկել էր Facebook-ով, որ մեծացնեմ լայքեմ, լայքել եմ, երեխը էլ մեծացել է, արի տար։ Ստատուսներ. Ես խմում եմ, որ մոռանամ։ Հասմիկ, 13 տարեկան։ Ինչն ես ուզում մոռանաս, աղջիկ ջան, բազմապատման աղյուսակ է։ Կյանքում ինձ ոչ մի հաճույքից չեմ զրկել։ Հասո, 18 տարեկան, բազմազավակ մայր։ Արա, օրս սարը, փողերս, ավտոներս, ֆերմաներս, արա, սաղ կորա, վարա, սաղ։ Աշոտիկ, 14 տարեկան, մոռացել է Ադնեկլասնիկի պարոլը։ Այսօր խանութից մի պաշկա օդ եմ առել, ու պատկերացնում ես, այդ պաշկի կեսը չիպս էր լցած։ Այսօր դուրս այնքան ցուրտ էր, որ հավատացեք ծիտիկները ռետուզով էին ֆրֆրում։ Մանրապատումներ, երեխեն մորը, մա որ աշխատավարձ ստանաս, ուր ենք գնալու, պալես յոլա ենք գնալու, յոլա։ Հերը տղուն ասում է, պալես, ուզում ես ապելիք ունենաս, ասում է, հա, պապա, ասում է, դե ուրեմ հելոր ադելի գնա քենի արա։ Ես երեխեն կենդանիների աշխարհում հաղորդաշարն է նայում, մեկ էլ մոտը հարց է առաջանում, գալի ասում է, պապա, աշխարհի ամենաարագավազ կենդանին ո՞րն է։ Երեն նայում, նայում, ասում է, արա տղա ջան, ամենաարագավազ կենդանին էդի հայ տեսած ադրբեջանցին է։ Ես երեխեն գոռում, ասում է, մամա, ասում է, չամիչը ոտեր ունի, ասում է, չէ, արա էլի բլոջ, ես կերե։ Սները գալի տենում է, ոպշում երեխին կախվել է հոր ոտերիս ճոճորում, ասում ուտո լսյա հիմա լակոտ կաղա գիտես հերը դրա համար ակախվել։ Թողոցում մեկ երեխուն արձնում, ասում որ դասերան ես, ասում այն զուրխանի մոտի դասերանից։ Ես երեխին հոր հետ գնում է թաղում, թաղումը տանում են նկարի տեղը մի հատ մեծ աշքի նկար էլի լինում, ասում ասում պապա, ասում ես հին աշքի նկար դրել էլի, ասում այդ մարդու նկարը չի, ասում այդ տղա ջան, այս մարդը աշքի բժիշկ է եղել, շատ ուժեղ մասնագետ է եղել, որ ասում է լավ, ապա լավ է գինեկոլոգ չի էլի, հա։ Արա մտ տղա, ոբշմ մտ չորպա երեխու փողոցը տենում, հա, մոտի կանում է սկսում է սիրել, ասում այս ինչ լավ բալիկա, ինչ լավ բալիկա, ֆռում աշքի գցում է մորը, մաման բա ինչ լավ բալիկա։ Ես երեխեն հեծանի վակշում դուսը, ֆռուն գալիս է կռուգա տալի, ասում է մամա տես առանց ձեռների եմ քշում, ֆռուն հետա գալի մամա տես առանց ոտերի եմ քշում, մեկը ֆռուն հետա գալի մամա տես առանց ատամների եմ քշում։ Լավ շայլը հետում են երեխու համար կոշիկ առնելու, լավ կոշիկ ատենում մերը, ասում է հլը փորձի հակնում ատե մամա, ասում է ցավացնում է նեղա ոտերիս, ասում է հակ երկու օր ակնես կբացվի, ասում են տուն երկու իրեք օր ասում, ասում մամ դե այդ անտերը մեկը փոքր է, չեմ կարում ատնում, ասում չեմ հասկանում, դու լեզու չունե, իր խանութում ասեն ինչ։ Ուրեմ, ես երեխին մորը արցնում, ասում մամա, այ օրինակ, ես էլ եմ տղա, պապան էլ ա տղա, բայց իմ ու պապայի տարբերությունը ո՞րն, ասում տղա ջան, տարբերությունը էն ա, որ ես դայակի թե հետ քեզ կարամ մենակ թողեմ, բայց պապայիդ կյանքում։ Երեխին մորը արցնում, ասում մամա, պապան կով ունի, ասում չէ պալես, ոնց կարա կով ունենա, չունի, մենք կվարծիրայում ենք ապրում, ասում պավոր չունի, ոնց էլ են որ Աշոտիկի մամային ասում դու ավելի սիրում ես, քան թե իմ կովը։ Ես երեխին գալիս է, ուզում է տատու վրա կայֆավատ լինի, ասում է տատի ջան, մեռնեմ գերեզմանիդ, ես տատը ֆռում, ասում բալա ջան, դու ջահել ես, ես մեռնեմ քո գերեզմանին։ Ես երեխին հորը արցնում, ասում պապա, ես տարի էլ չենք գնալու ձմեռը ծաղկաձոր, ասում չէ բալես, էդի անցած տարի չենք գնալու ծաղկաձոր, ես տարի քո բուլետի չենք գնալու։ Ես երեխին մորը արցնում, ասում մամա, կապիկներ ամուսնանում են, ասում դա չէ բալես, ասում բա կատուները, ասում չէ, ասում բա շները, ասում չէ,
Ասում եմ, բա էշերը ամուսնանում են, բալես ասում եմ, դու որ ուզում ես ճիշտ իմանաս, հենց էշերն են ամուսնանում։ Ես մերը հավում է, որ փոխվի, երեխեն սենյակն ալլում, տենում եմ մեկը սինցով, ոյ հորը սարև մամ, դու էլ ես աղջիկ։ Ուժեղ քամի է դուս ելնում, այս երեխին վազելով գալիս է տուն, ասում է պապա, ասում է հը, ասում է այդ քամին ավտոտ քշես տարավ, ասում է չի կարա, հնարավոր չի տես բան լինի, ասում է ոչ չի կարա լինի որ տարավ, ասում է որովհետև բանալիները իմ մոտ է։ Ես երեխին դուս է խաղալուց ալնում, մեկ է վազելով գալիս է տուն, ասում է մամա, ասում է էլի տատիին եմ տես, ասում է դե այ լակ ոտքեր չասի հետ ծառի տակը քիչ քանդի։ Երեխին գալի հորը, ասում է պապա, խնդրում եմ էլի իմ համար ապառիկով iPhone առել, ասում է չէ, ի՞նչ շուտ ա գա, ասում է լավ էլի պապ, տատին ասել է ամեն ամիս իր թոշակից մի 10,000 տատին կտա էլի, մտո տալա ջան, լսի, տատին ենց բան ա, այսօր կա, վաղը չկա։ Ես երեխին փրշտում ա, տատին ասում ա առողջություն բալա ջան, բայց էլ մյուս անգամ փրշտալուց ասում ա բերանը ծածկի նոր փրշտ, ասում ա տատի լավ դե մի վախեցի, իմ ատամները քոնիտես բենիցը չի թռնում։ Մարդու կնիկ նստած խոսում են իրան, թե ոնց անց է իրանց մեղրամիս էլի, ոնց են նստես ամալյոտ գնաց էլ էտ իրադարձությունները բաները, մեկ էլ ես երեխին ասմա, պապա բա ես էդ վաղտուր էի, ասմա այդ աղաջան, գնալուց իմ մոտ էր, գալուց արդեն մորդ մոտ էր։ Ես երեխին օրը հարցնում, ասում եմ պապա, մարդիկ որտեղից են առաջացել, ասում եմ բալես, մեզ աստված է ստեղծել էլի, ասում եմ բա մաման ասում են, որ կապիկից են առաջացել, ա դե ասում եմ մերդ իրանց բարեկամների մասին էր ասում, ես էլ իմ։ Այ ոբշմ մեկի տունը առիթ ալլում, հավա դրա ծլում էլի սեղանում, այս խառը բան էր ուտում են, ձեռները գցում են ես հավից, որ մի բան պոկները չեն կարում, ոս քաշում են չեպ չի պոլվում, դանակը խպում են չի կդրում, բան, խոշմանում են էլ, ասում են անշնորհքավարի մեզ չպայն, դե իմա չիլում, չիլում, նստում են, են մեկնա ուզում փորձի, թե նումա չիլում էլի նստում ամոթու զոր, են մեկնա փորձում էլի չիլում էլի նստում ամոթու զոր, մեկ էլ դուրը ծեծում են, դուրը բացում են ես երեխին, ասում է գագո ձաձա, պապան ասում է ռեզինից հավտում, մեր տուն մարդ ա եկե։ Մեկը գործի է տալուս, տենում է միատ երեխը ոպշում նստս լացում, ասում է իապր ջան, ինչ այլեղ, ես լացում, ասում է 200 դրամը սկորել է, ասում է արի ես կեզ 200 դրամ կտամ, մենակ մի լացի, անի միատ 200 դրամը նսկոպ է կատալի, գնում է գործի, հետ գալուս տենում է էլ ես երեխը զարմա, մի ձենի ողպում, ասում է տղա ջան, ինչ ես լացում, հիմա ինչ այլ, են 200 դրամն է կործրիր, ասում է չէ, ասում է բախ ես լացում, ասում է մտածում է, որ են 200 դրամն է լիներ, կլներ 400 դրամ։ Ես երեխին գալիս է հորը հարցնում, ասում է պապա, աբորտ անելը մարդասպանություն է նշանակում, ասում է տոչի այդ տղաջան, որը տենց ըլներ ծծելը կլներ մարդակերություն, ժաշտալներ կլներ ցեղասպանություն։ Ես երեխին մոր հետ լողանալուց ալնում, մոր կուրծը տենում է ոպշում, ասում է մամա էտ ինչ է, ասում է չույ է, ոպշում, երկոր հետո տատու է տլողանալուց ելնում, տատուն է ցուս տալի պուծը, ասում է տատի էտ ինչ է, ասում է չույ է, բալես, չույ է, ասում է տատի, բայց մամայի չունը ավելի սիրուն է, քան թե քո չուն, ասում է է թոր ջան, ասում է որ իմ չուն էլ ամենուր թարմը մի սուտ էր, իմ չուն էլ սիրուն կլներ։ Արա մեկ է թումա ոպշում վարցով տունը մանգալի, մեկ է ռաստվում էլ, ասում աղբեր կարամ գան ոպշում, աբրեմ ստե, ասում աղբեր ես, եթե էրեխա չկա հետները, կարակ դակ աբրեք էլ, ասում չէ աղբեր էրեխա չկա հետները, ասում դե ուրեմ վաղվանից է կարակ դակ։ Հաջորդ օրը սրան գալիս են, արա մի երեք հատ երեխա վայրենի, ես մեկը տելևիզորի պուլտով տելևիզորն ա ջարդում, են մեկը լուստրից կախված պոկում ա տեղից, են մեկը դիվանի շորն ա քրքրում, բան ստանտերը ասում, արա չաս կցա, արա ասում ես երեխա չկա, բան չկար, ասում ատո կունեմ սենաս մամա, սրանք երեխա չեն, սրանք անասուն են։ Մեկը գալի տենում այս երեխին լացումը, ասում ա բալիկ ջան, ինչ ա երեխ, ես լացում, պապան մեռել ա, ատո խրըտ կերել ա։ Երեխին օրը լողնալուց ալնում, որ ցուցա տալի, ասում է պապա էդ ինչ ա, ասում է տղա ջան, պոպուլա ինչ պտի, ասում է բանայա լինի ինչ կլիրա։ Ես երեխին գալի հորը հարցնում, ասում է պապա, քո ու մամայի տարբերությունը որն ա, ասում է սա տարբերությունը կո խմաշկետ նոր կիմանաս օրաշկյադա։ Հերը մերը երեխին տաքսիով տեղեթալուց են ելնում, ես երեխին մորը զայլակում է անում էլի, մամա կատուների ձակին ինչ են ասում, փիսիկ, ասում հա, մամա շաների ձակին, շունիկ, ասում հա, մամա անձուխների ձակին, անձուխտիկ, ասում հա, լսրա ձակին, լսրանից, ասում հա, բան, ստացի շոֆերը գժվում էլի, ֆրմ ասում հա, պետ միատ հարցել ես տան, ասում հա, լասա, ասում հա, որ մերը բոզա հերը գյոթը, էտ ինչ կծնվի դրանցից, ֆրմ նայմ նայմ ասում ծան, տոպ տոշտի քոնը ման տաքսի շոֆեր։
ერკო ერახა დოსე კარივანელო ცენელო სმეკ მეკე ხალე შანა ვობშ მას მაგენა კუნა მორეთ პროცესი ფორმ ნაიმას უცამ დგენა კუნა მორეთ კალირა ანა მეკე ვობშ მი ინა ტახჩი კაუნენო მი ატაგა იაუნენო ტუნა გალი ერთო ეს ახჩი კეკი პაჩელო სირელო ვასნო ეს თოგონ ნა თოჩი ჩარფუ ეს ზაროც დენი მას პაპა ხეს ხატო მას მათო კუნა მამა დვორ ვახტინ წამ ვერეს ეს ჩერელნე ოშენ ჰაცო ტელო ცენელო სერანი ვარუნგე ლაი დერა ცენელო ეს რახენ ახპორ ნასმა უზმა ასი ვარუნგ კეჭ ასმა ხიარ მეკელ კესიც იშუმა ვორპადი ვარუნგ ასი ასმა ხიარ ვარუნგ კეჭ ეს რახენ მათ თუი ფირმა მაშნა ტენო მორა ასმა პაპა ისო მახტონა ასმა არა დეტა გაჯენ მათ დოზი ტაგუ კელ ნელი ფარუნ ნაი მენ ასმა თუი ტუნალნა პაპა ისო ტუნნა არა დემ მათ დოზი ტაგუ კელ ნელი ტაგაჯა ტენემ პაპა ისუმ კაფენას მა ეტაგა ჯანდად ბოზიტა გოკლელი პაპა მენ შემუზუმ ბოზიტა გალნემ ეს ზუკიკი ფერკეცი ხეხტველუც мама კარამ სრანუტემ პაპა კარამ სრანუტენ სმა ჩე ბალეს ეს სიუნა არის რან ტანეთუ мама ინუტენ Михосков эскана жоловурт ченк моранум бажан ортагевел у ченк моранум сехмел лайк мишнал андипом